Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, ձեր ռադիո ընդունիչները FM 106 եւ 5 հաճախականության վրա են։ Եթե լսում եք մեզ կամ մեզ դիտում եք լրատվական ռադիոյի գործարալիքի թվային հարթակներում, Instagram-ում, Telegram-ում, YouTube-ում կամ ինչ-որ այլ թվային հարթակում, Վիկտոր Մնացականյանն է մեր տաղավարում, քաղաքային պլանավորող, Հաղթանակ կուսակցության նախագահ, Լավ Երևանցին, գործարալիքի եթերում երեկոյան Երևան հաղորդման հեղինակը եւ մեր խմբագրության եւ իմ լավ ընկերը։ Ողջույն, Վիկտոր։ Ողջույն, Դավիթ ջան, շատ շնորհակալություն, բայց այդ հաղթանակ կուսակցությունը որ ասացինք, ես մեր իմ հուսով եմ այդ խնդիրը չեն տանի դեպի քաղաքական ուղղվածության, էլի, որովհետև այս խնդիրը նաև ունի քաղաքական составляющий, կներեք այդ բառը, բաղկացուցիչ, բայց մնացածը հերթով կներեք։ Շնորհակալություն հրավերի համար, Դավիթ ջան, շատ հաճելի է մեկ ամիս անց եւս գտնվել գործարար ալիքի եթերում։ Սիրելի ռադիո լսողներ, մենք այսօր խոսելու ենք մեր քաղաքի ամենասիրված վայրերից մեկի մասին։ Ընդհանուր առմամբ քաղաքից կխոսենք, բայց դրանից կսկսենք, որովհետև տեղեկատվական առիթը իրականում դա է։ Խոսքը Կասկադի մասին է, Կասկադի վերջին հատվածի, անավարտ հատվածի, չգիտեմ, վերականգնման, կառուցման, կհասկանանք ոնց անվանենք այն գործընթացը, որը որ սկսվել է։ Ես տեսա սոցիալական հարթակներում դուք դեմ եք արտահայտվել գործող նախագծին եւ նույնիսկ ճարտարապետին, ում որ արտասահմանից կարծես թե հրավիրել է քաղաքապետարանը։ Դավիթ ջան, հարգելի սիրելի երևանցիներ, իրականում Կասկադի խնդիրը շատ ավելի խորքային է։ Մենք պետք է մենք հասկանանք եւ շատերը որտեղ ինձ էլ են հարցնում ինչն է այստեղ խնդիրը, որն է պրոբլեմը եւ այլն, այստեղ շատերը կապ են քաղաքական թիմի հետ, այսինքն քաղաքական որոշումը դա արդեն դարձել է տվյալ դեպքում քաղաքային իշխանությունների կողմից, ոնց որ մնացած տարբեր անհասկանալի, ասենք, չի ոնց որ Ամուլսարի հարցն է կամ այդ հայ փոստի քանդման հարցն է, բայց Կասկադը ինքը շատ տարբերում է մի բանով, որի տարբերությունը օրինակ հայ փոստի եւ այլն, չգիտեմ, հա, տարբեր, ասենք, Զվարթնոց օդանավականի կամ երիտասարդական պալատի խնդրի, սա հենց թամանյանական նախագիծ է։ Սա թամանյանական հիմնական գլխավոր հատակագծի շատ տենց այդ մի մաս է, ոնց որ այդ հորինվածքային առանցք է, որը մեր հյուսիսը կապում էր հարավի հետ, այդ վերևի եւ ներքևի թաղամասեր, հա, մի քիչ ավելի պոպուլյար լեզվով ասեմ, որ մեր բնակչությունը հասկանա։ Եւ այդ Կասկադը ինքը ուղղակի նաեւ Թամանյանի նախագիծը 70-ական տարբեր գլխավոր ճարտարապետների կողմից քննարկվել է եւ տարբեր քաղաքապետների կողմից, բայց հիմնական այդ զարկը տվել են Կարեն Դեմիրճյանը եւ Ջիմ Թորոսյանը։ Եւ իրանք են կարողացել այդ ամբողջ շատ ծանր դժվար աշխատանք ա եղել եւ Ջիմ Պետրովիչի որպես հեղինակային հիմնական, ասենք, այս ամբողջ, կարելի ասել, այս մենք պարտական ենք Ջիմ Պետրովիչին, Ջիմ Թորոսյանին, բայց եւ այն ժամանակ շատ մեծ դժվարություններ ա եղել, երբ որ մենք հենց նույն այս ստուդիայում երեկոյան Երևան ոդկասթի ժամանակ մենք համահեղինակ եւ նաեւ գլխավոր ճարտարապետ այդ բանի ղեկավար եղել է Ջիմ Թորոսյանը, բայց համահեղինակ ճարտարապետ եղել է Սարգիս Գուրզադյանը, եւս մեր ամենաֆանտաստիկ ճարտարապետներից եւ Ասլան Մխիթարյանը, որը աշխատել է Ջիմ Թորոսյանի նաեւ այն ժամանակ ղեկավարության եւ բայց հիմնականում որպես այն ժամանակվա իհարկե ինքը իմ արդեն տարիքով ես թույլ եմ տալ ուղղակի այդ գնահատականը կներեն ինձ, հա, բայց որպես ժամանակի ամենատաղանդավոր եւ երիտասարդ եւ սիրված ճարտարապետներից հանձնարար պատասխանատվություն տվել է Ասլան Մխիթարյանին։ Ես ինչ եմ նշում պարոն Մխիթարյանի անունը, որտեվ մենք դեռ այս խնդրում շատ կառնչվենք դրան։ Հարցը որն է, որ սա եզակի ճարտարապետական կոթողներից է, որտեվ ինքը հենց ճանաչ որպես ճարտարապետական կոթող է ճանաչված, այսինքն սա ընդամենը շենք չի, սա նեն չի, որ մի երևանցիների մի մասը օրինակ կեսը կասեն, որ մեր տարիքի մարդիկ Երևանի որպես սիմվոլ դա օրինակ օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական շենքն է, մեկը կասի կառավարության Թամանյան, կառավարության շենքն է թամանյանական, եւս մյուսը շատ տարբեր շենքեր կարող են ասել եւ կառույցներ, սկսած մոդեռնիստական, նույն կինոռասիան կամ եւ այլն, բայց գիտեք, նոր Հայաստանի եւ երիտասարդության համար ինձ թվում է շատերը ասում են, որ սա հենց Կասկադ համալիրն է մեր Երևանի սիմվոլը դառել։ Եւ այստեղ խնդիրը գալիս է նրանից, երբ որ 88 թվականին արդեն ցավալի դեպքերից եւ երկրաշարժի պատճառով կանգ է առել արդեն շինարարական աշխատանքները, բոլոր տեխնիկան, ֆինանսները ամբողջը գնացել են աղետի գոտուն, ապա 91 թվականից հետո, երբ որ անկախացավ, էլ այդ ռեսուրսները չկար եւ այլն, այնտեղ տարբեր խնդիրներ են եղել Կասկադում, սկսած Օլիմպիադայի ժամանակ կանգնել ա, որտեղ էսկալատորները չեն կարողացել տրամադրել, քարի դժվարություն է եղել, դրա համար իրականում Կասկադը շատ տարբերվում է իր սպիտակ տրավերտինով, դա Երևանի, կարելի ասել, մոնումենտալ կառույցներից ամենաառաջինն էր, որ հիմնական սկսեցին օգտագործել եւ բացեցին այդ քարը, դա Կարեն Սերոպիչը դեռ, եթե չեմ սխալվում, Գերմանիան տեսել էր տարբերակը, որ հայկական քար է, հետաքրքիր պատմություն կա տեղ, մի օր դուք կարող եք հրավիրել մասնակիցներին, իրենք ավելի լավ կպատասխանեն, ճարտարապետները։ Բայց ինչա կատարվում հիմա։ Ուրեմն եղավ քննարկում, որ չգիտեմ ինչից որոշեցին, որ պետքա վերականգնել։ Երբ որ ես ժամանակին աշխատում էի դեռ արդարադատության նախարարությունում, այն ժամանակ համընկավ, երբ որ այնտեղ հիշում եք, Կասկադի մեջտեղը կար կաֆեներ, Կաֆեջանը պահանջեց, որ այդ կաֆեները հանեն, այնտեղ կային նաև այդ Կասկադ համալիրին կպած արդեն որոշ սեփական տներ, եկե պարիսպները կպցրել են Կասկադին, շատ տենց անտեր վիճակ էր։ Երբ որ մենք կարողացանք վերականգնել եւ տարբեր դատական եւ ինչ որ համայնքային տենց քաշքշուկներից հետո տրվեց Կաֆեջյանին եւ ցավոք Կաֆեջյանը չհասցրեց ավարտին հասցնել, բայց այդտեղ մի հարց կա, որ անգամ Կաֆեջյանի ժամանակ շատ խոսակցություններ կար, որ արդյոք պետքա շարունակվի այլ, որտեվ գիտեք, այն ժամանակը շատ հիմնական այն ժամանակ եղավ մրցույթներ, ասենք բավականին մեծ հեղինակավոր աշխարհի լավագույն ճարտարապետական ճարտարապետները, ճարտարապետական գրասենյակները մասնակցեցին, հետո ընտրվեց ինչ-որ մի տարբերակ, հետո դա կիսատ մնաց եւ այլն։ Բայց ստեղ գալիս ենք հիմա ամենակարևորին։ Գաֆեսճյանը հայտնի է ոչ թե միայն նրանով, որ ինքը Ժերարդ Գաֆեսճյանը հայրենասեր մարդ է, իրականում նոր շունչ տվեց, վերածնեց Կասկադ, այլ նաև ունի աշխարհի լավագույն ժամանակակից արվեստի հավաքածուներից։ Նաև ինքը շատ, եթե չեմ սխալվում, աշխարհի ամենալավը իրանն է, օրինակ, ապակիների կամ ինչ որ հա նման ստեղծ բաներից, արտեֆակտներից, բայց քանի որ ինքը մահացավ, իր ժառանգը արդեն չէր ուզում, խնդիր կար եւ ես չեմ ասում այս խոսակցությունները եւ չեմ կարող նաև շատ բաներ բացել, հա, տարբեր պայմանավորվածություններ, որտեղ այն ժամանակ թե մեր դեսպանը, ասենք Ամերիկայում, թե մշակույթի նախարարությունը, թե ես նաև գիտեմ Ռուբեն Վարդանյանը վերջում արդեն համարյա համաձայնվել էին Կաֆեջյանը դա վերցնեն եւ հարցնեն եւ այդ ժամանակ Ռուբենը ուզում էր, որ հեղինակային ավարտ ունենար։ Եւ Գաֆեջյանը այդ ինչ եմ դա ասում, որտեվ Գաֆեջյան լինելով եւ միլիոնավոր դոլարներ ներդնելով եւ ամբողջը նվիրելով, այսինքն Հայաստանի եւ թանգարան, որտեվ դա մշտապես մնալու էր Հայաստանի որպես ցուցադրություն։ Նա ինչ եղավ, Գաֆեջյանը հասկացավ, որ ինքը ինչ որ մի բան կարող է լավ չեն անում։ Թող ներեն ինձ Գաֆեջյանի, հա, իմ որ խոսքերս ես փորձում եմ մի քիչ իմ խոսքերով ասել, եւ նա ասեց թող մնա, անգամ երիտասարդ մեր տաղանդավոր ճարտարապետներից Վազգենը Սեթրակյան այդ Հադսոնի հետ, Ամերիկայից եկած ճարտարապետի հետ քննարկեցին, բայց նրանք գնացին հետո հանդիպեցին այդ ամերիկացի ճարտարապետը Ջիմ Թորոսյանի հետ, երկար զրույց են ունեցել, վերջում ինքը հասկացել է, որ ինքը սա իր անելու բանը չի, ինքը իրավունք չունի խառնվի սրան, որտեղ սա ընդհանուր մի հորինվածք է։ Եվ դա տենց մնաց, հետո չկարողացան այդ տեղափոխել եւ հիմա ունեցանք այն, ինչ ունենք, եւ բնականաբար այս կենտրոնում, որ ասենց դաժան գույք հարկը բարձրացել է եւ սարսափել այնտեղ հեկտարով հողեր են, նաև այդ պատճառով Գաֆեջյան հիմնադրամը Կասկադի այդ վերևի մասերը, որ այդ հողային եւ այլն, վերադարձրեց քաղաքին, բայց մենք երբ որ ես աշխատում եի կենտրոն վարչական շրջանի ղեկավար, մենք փորձեցինք բանակցել, անգամ տարբեր այնտեղ բարեկարգման հարցեր կար, ինչ որ աղբամաններից մինչև լուսավորություն, որտեղ իրականում մութ է Կասկադ, հա։ Հասկացա, որ այդ մարդիկ էլ չեն այնտեղ, հիմա որ նայած այդ սամշիտների վիճակը, խայտառակ վիճակում է, չգիտեմ, այդ կողքի հողային աշխատանքներ շատ կարելի էր անել եւ այլն։ Եվ մարդիկ ինձ ասում էին տենց ոչ օֆիցիալ, որ վախանում են վերադարձնել սա Հայաստանին։ Այո։ Քաղաքին, որովհետև ասում են, հենց վերադարձնեն, կարող վաճառեք։ Մենք ոչ մի գարանտիա չունենք բնականաբար, ցավոք մի տարի չանցավ, իրենք ճիշտ էին։ 24 թվականը երբ էր ամառը վերադարձրեցին, թե 20, ոչ, մի տարի մոտավորապես այդ։ Հիմա ունենք այս խնդիրը։ Հիմա գալիս ենք եւ այս հարցը ունի շատ տարբեր հարթություններով այս խնդիրը։ Առաջինը իրավական, չգիտեմ, քաղաքական, անգամ զարմանալի է, քաղաքական բաղադրիչ ունի, բարոյական, ճարտարապետական, գեղագիտական։ Ես, եթե կուզեք, որը սկսենք, կարող եմ ասել, կարծում եմ ճիշտը գեղագիտականի մասին խոսելն է եւ նաև խոսենք, կարծում եմ էլի, այն տեսանկյունից խոսենք, ինձ ամենաշատ ինչը որ զարմացրեց այս իրավիճակում, ես հետևում եմ պատմության սկզբից, նկատի ունեմ այդ վերականգնման, հա, այս էտապի պատմության սկզբից եւ Աստված երկար տարիների կյանք տա բոլորին, ինձ թվում էր, որ ճարտարապետական խմբից ոչ մեկ այլևս չկա, դրա համար են նոր ճարտարապետ ներգրավում։ Հետո երբ ես հասկացա, որ մարդ կա ճարտարապետական խմբից, ով ի սկզբանե ակունքներում ա եղել, ով նախագծել է այդ շենքը, իմ համար անհասկանալի է ինչի աշխատանքներին չի ներգրավում այն մարդը, ով ի սկզբանե աշխատել է Կասկադի վրա։ Որտեւ դուք պարկեշտ մարդ եք եւ այդ հարցը ձեզ մոտ առաջանում է, Վարչան։ Բայց ասեմ, որ ինքը, եթե օրինակ գեղագիտական առումով, ինքը շատ հետաքրքիր ճարտարապետական ուրույն ոճ ունի։ Եթե մենք հետ գնանք, հասկանանք, օրինակ մի հատ sense վերցնենք Երևանից տեսքը կամ մի սաղ մտաբերեք այդ ամբողջը, վիզուալիզացիան, կտեսնենք ինքը շատ է տարբերվում։ Ինքը առաջինը նախ չէր կարելի գեղագիտական առումով տենց որոշում ընդունել, որտեվ ինքը այդ առանցք հասկանում եք, ինքը այդ ինքան շատ ճիշտ է օգտագործած ճարտարապետական նաև առումով այդ տեղանքի հետ եւ շատ ներդաշնակ է, որ հիմա եւ այդ հեսա կասեմ, որ այդ ամբողջ իր այդ ինչ որ մի բանով կապված, այսինքն այդ ներդաշնակությունը, որ այդ բարձրության վրա պատկերացրեք, սիրուն պետք է լիներ օրինակ ինչ որ տենց սիզամարգեր եւ այլն, հա, կանաչապատում, որոշեն այդ մի հատվածը, որը որ պետք է լինի դեպի այդ մանումենտից, որ հիշում ես, այսինքն Մատենադարանի հետևի մասերն ա ընկնում, ինչ որ տենց թաքնվում են, ես նայեցի այդ քաղաքապետարանի այդ սարքած ռեպորտաժը, անգամ ճանապարհ ենք բացելու դեպի Մատենադարան, յանի սաղ պատ թամամ էր երկրում, պետք էր այդ քաղաքում այդ մի ճանապարհն էր մնացել եւ հասկացա, որ այս մարդիկ քողարկում են այս կասկածելի գործարքը, յանի ձեզ լավություն ենք անում Երևանը, որ այս մի հատ էս ճանապարհ է բացելու, բայց իրականում Մատենադարանի հետև ոնց որ դուք հիմա արդեն նայում եք Մայր Հայաստանից Տերյան փողոցից, արդեն Տերյան փողոցի հետ նույն այդ պոլիտեխնիկի մոտի այդ բարձր շենքերը, էլ չեմ ասում դեպի այդ Զեյթունում գտնվող արդեն այդ բարձր ամբողջ այդ Մայր Հայաստանից խախտվել է, սա խախտվել է իրար, այսինքն տեսարանի կարևոր հարց կա ստեղ, մենք մի հատ ունենք վերևից ներքև, մի հատ էլ ունենք ներքևից վերև։ Հիմա Կասկադի առումով հասկանում եք, ինքը Կասկադը արդեն իրականում մենք այստեղ ուներ դեռ ժամանակին քննարկումներ ա եղել, օրինակ ես արխիվներում ուսումնասիրել եմ, ճարտարապետների միությունում քննարկում ա եղել, որտեղ ժամանակին 67 թվականին հոկտեմբերյան հեղափոխության 50-ամյակին նվիրված, հա, ֆանտաստիկ այդ եւս Ջիմ Թորոսյանի, Էլի Գուրզաձյան նաև ստեղ բացի նաև շատ մեծ ավանդ ա ունեցել Ռաֆայել Իսրայելյանը, այդ գիտեք այդ իսկ այդ մեծ սահմանային այդ հասկա, որ դրել են, նայեք, այստեղ տարբերություն միշտ դժվարություն եղել է։ Այսինքն նա բազալտից կառուցած, նախ սկզբում եղել է դա, հետո կառուցել են այդ մեր բռնադատվածների, հա, այդ հուշամալիր, որ այս վերջերս դե բան են կազմակերպել, fashion մոդա են կազմակերպել, մոդայի ցուցադրություն էր։ Այսինքն դա հասկանում ես, որ չի կարելի վստահել այս մարդկանց, որոնք անգամ չեն հասկանում դա կարևորությունը, բայց եթե մենք վերցնենք ոճական առումով, նայեք, ստեղ Կասկադի եւ այդ 50-ամյակի հուշարձանի տակ պետք է լինի միայն եւ միայն հեղինակային բան։ Այո։ Այստեղ ես չեմ մեղադրում իրականում, մենք գրել ենք, չեմ մեղադրում ֆրանսիացուն։ Վիկտոր, իսկ ինչ են ուզում այս մարդիկ։ Այսինքն ինչի չեն ուզում գնալ դասական տարբերակով ըստ ձեզ։ Կա, գծել են մարդիկ, ստացել են, կիսատ ա մնացել, ուզում եք վերականգնեք, շատ բարի, վերցրեք գծագրերը, վերականգնեք։ Ենթադրում եմ օգտվում են ինչ-որ օրենքի բացից, որ ասում են հեղինակային իրավունքի, ստեղ գիտեք, կամ մենք իրավաբան հետ արդեն խումբ ունենք, զբաղվում ենք եւ մենք պատրաստում ենք, որտեվ գնալու դեպքում դիմել դատարան եւ կասեցնել այդ ամբողջ որոշումները, դա արդեն հիմա կլինի քաղաքապետի որոշում, հետագայում նաեւ ավագանու որոշում, ես ենթադրում շատ արագ ուզեն մտցեն ավագանի, ինչ եմ ասում կասկածել, որտեվ որևէ իրավական պրոցեդուրային դա չի համապատասխանում, այսինքն ոչ չի եղել որևէ մրցույթ, չի եղել որևէ տենդեր, չի եղել որևէ հանրային լսում, իսկ սա հանրային լսման, չէ չեմ ասում շմագի եւ այլն նմանատիպ տարբեր։ Եւ ամենակարևորը, որ ես ասում եմ, հարցերը բոլորը կապված են, գեղագիտականը, ճարտարապետականը, իրավականը, քաղաքական, անգամ բարոյականը, բարոյական առումով անգամ ժառանգներին Ջիմ Թորոսյանի եւ Սարգիս Գուրզադյանի եւ Ասլան Մխիթարյանին, այսինքն Ասլան Մխիթարյանը միակ նաեւ համահեղինակներից է եւ փառք ասու կենդանի է, շատ առողջ, շատ ստեղծագործ ավյուն ունի եւ այլն, եւ պատրաստ է, ինքն է ուղղակի նրանք օգտվում են պարոն Մխիթարյանի չափից ավել նաեւ համեստությունից։ Այո։ Որ ինքը երբեք ի տարբերություն մնացած շատ, այլ տենց չի փորձել, չգիտեմ, գրքեր, ինչ որ sense բաներ, իշխանությունների հետ մոտիկ լինի, գնա, ասենք, ինչ որ տարբեր, հա, ոչ եմ, հասկանում եք իրականում, օրինակներ աներով չտամ։ Մեծ հաշվով պարզ է։ Եվ այս մարդիկ ընդհանրապես ժողովրդական լեզվով ասած լայեղը չեն արել, տեսնել եւ ժառանգներին եւ ամենակարևորը նաեւ տվյալ դե դեպքում մարդուն, որտեվ ինքն է հեղինակը դեր, այսինքն մարդու ստեղծածի հետ բան է կարող խոսեք։ Նաեւ օգտվում են այդ, որ ասում կա հեղինակային իրավունքի նախագծի, այսինքն եթե նախագիծը ավարտված է, այլ բաներով է կարգավորում իրավական նորմերով, եթե կառույցն է, այլ նորմերով է, որտեվ ինքը դեռ իրականում ավարտուն կառույց չի համարվում Կասկադ համալիրը։ Եւ մեկ, դա օգտվում են այդ իրավական, կարծում եմ, բացից, երկրորդը, որ այս մարդիկ շատ համեստ են, թե Տիկին Անահիտը, Փափազյան Թորոսյան, Ջիմ Պետրովիչի աղջիկը, թե տվյալ դեպքում Սարգիս Գուրզադյանի իրավահաջորդ ժառանգը Մարիամը Գուրզադյան եւս շատ սրտացավ ու շատ հայրենասեր եւ շատ պրոֆեսիոնալ, այսինքն իրանք շատ անհանգստացած են այս հարցով, բայց եթե այդ մարդիկ տան շատ ինտելիգենտ պահվածք ունեն, դա չի նշանակում քաղաքապետարանը կամ մնացածները կարող են չարաշահել դա։ Իսկ սա այս չարաշահումը Երևանի վրա շատ ծանր է նստելու, որտեվ հասկանում եք, պարոն Խումարյան, եթե մենք Երևանը արդեն դրա միջով մի անգամ անցել ենք, ով կասեր, որ երիտասարդական պալատը կարող են տենց բարբարոսաբար վերցնել, քանդել, ու մինչև հիմա մենք ունենք այդտեղ, ասենք, քաղաքի Ոչ մի բան, մենք ունենք այդտեղ ոչ մի բան, ոչ մի բան չի, Շեբենի հանք է, որ դու ասենք պատկերացնում եք ինչ ա եղել, ինչ կոթող ա եւս եղել։ Մենք ունենք նման օրինակ, օրինակ Սևան հյուրանոցի դեպքում։ Մենք անգամ հասկանում եք, երբ որ դու տա իրավական մի հատ սխալ քաղաքապետի որոշում, մի հատ սխալ ավագանու կամ կառավարության որոշում, մենք ունենք նույնը, ասենք, այս Բաղրամյանի սամդական Բաղրամյան 5, 7, այսինքն այդ ասաբնյակները որ կան, մինչև հիմա սեփականատերը համարյա 25 տարի է որևէ բան չի կատարում այդ նույն Ամիրյանի շենքը։ Մենք ունենք այլ տարբերակներ, օրինակ անհանգստություններ, ոնց որ այդ հին Երևանի խայտառակ ծրագիրը տենց էլ չհասկացանք, հիները քանդեցին, որ սարքեն նոր հինը, իբր հինը, ու չսարքեցին, իբր հինը, այսինքն հինը քանդեցին, որ սարքեն, այո, բայց ընդամենը ինչ որ մեկը, որ մի հատ որևէ կառուցապատող մի հարկ ավել ունենար կամ որևէ գլխավոր ճարտարապետ, որ այս ամբողջ հետևը այդ մարդկանց ականջներն է երևում, հասկանում եք, նախկին այդ գլխավոր ճարտարապետների, այդ ինչ որ այտենց իրանց, չգիտեմ, ստրուկտուրաներով, հա։ Հայտնի մարդկանց, այսպես ասած։ Մյուս վատ օրինակ, օրինակ կինոյի տունը։ Մեր ֆանտաստիկ, հասկանում եք, ամենասիրուն, որ ինքը շատ հետաքրքիր դիրք ուներ, տեղ ուներ, այդ Խանջյան փողոցի վրա շատ այդ համանուն էր, այսինքն այգու մեջ եւ այլն, այդ գլխավոր պողոտայի մասով շենքը քանդեցին, ասինքն կլինի, բայց հիմա կորել է, այսինքն մենք չգիտենք այդտեղ ինչ է կատարվում։ Հասկանում եք, ինչ որ մեկը որ աշխատի գումար, մենք կորցրեցինք Երևանի ինքնատիպության ու շատ հետաքրքիր ճարտարապետական մի հատ կառույց, որ Երևանի ինքնության մաս է կազմում։ Հիմա Կասկադը, եթե կինոյի տունը կամ մնացածը, ամենայն հարգանքով բոլոր ճարտարապետներին, Կասկադը լրիվ այլ սիմվոլ է մեզ համար։ Հիմա չի կարելի թողել, որ որևէ այտենց ինչ-որ գիշերային կասկածելի գործարքի շնորհիվ Կասկադը տանք ինչ որ որևէ կառուցապատողին, նաև ամենայն հարգանքով կառուցապատող, որովհետև այդ կառուցապատողը, որը որ շրջանառվում է, ասենք ունի ներդրումներ արել միլիոնավոր, շատ լավ բան են արում, արմատուրաներ են, գիտեմ որ Կոմիտասի բան են այդ մեր մյուս լավ կարևոր, ասենք, փակ շուկայից հետո մենք ունե վախեցած ենք այդ փակ շուկայի դեպքից, բայց ինքը հավաստացրեց, որ շատ նորմալ է, դե կառուցապատում ան եւ այլն, բայց հասկանում եք, ես չեմ կարծում կառուցապատողը ինքն է եկել առաջ։ Ես ենթադրում եմ, որ իրանք որոշել են, ըհը, շուշուտ անենք, քանի կարանք, որտեվ այս մարդիկ այսօր կան, մի ամիս հետո կարող է որևէ քաղաքական իշխանությունով, պետական խայտառակ այս խելքով, այս մարդիկ երկար չեն ձգելու, բայց մենք էլի եմ ասում, օրինակը նա է, էլին գնելու ենք կրակը Երևանը, տալու ենք երիտասարդական պալատի նման, հա, կամ Սևան հյուրանոցի նման, կամ մնացած շատ, ասեմ, չգիտեմ, լավ, հələ Զվարթնոցով չեմ ասում, որտեվ փառքասու կանգնած է Զվարթնոցը Չի, աֆրիկյանների շենքը։ Ընկնելու է մեկը, ու մենք ընկնենք Լոնդոնի արբիտրաժների ձեռը։ Հասկանում եք, ես այդ պրոցեդուրալ մենք անցել ենք, ես օրինակ նույն Արմենթելի ժամանակ, երբ որ լիցենզիան վերցնում ենք, անմիջապես այդ իրավական խմբում եմ մասնակցում եւ այդ գիտեմ այդ ինչ տանջանք է, այս բարդ աշխատանք է, այս ինչի մեկի կիսագրագետ որոշման համար, իսկ այն դեպքում չի կարելի անել, լավ ջան, որտեվ մենք տեսնում ենք հիմա քաղաքապետարանում ինչ է կատարվում։ Ասենք մի քաղաքապետարան, որ ցախավելից են փող աշխատում, տենդերները խայտառակ վիճակ է, ամեն օր, ամեն աստծու շաբաթ կամ ամիս մեր մոտ ինչ-որ կոռուպցիոն սկանդալ կա, այսինքն այդտեղ ինչ-որ պրոբլեմ կա, չէ՞։ Ահա, ձերբակալություններ կան, բաներ կան, կալանավորումներ կան։ Հիմա եթե սա էլ լինի, բայց այս հարցը գնաց Լոնդոնի արբիտրաժը, վերջ, ընդհանրապես, իսկ այս Կասկադը մնալու է։ Դրա համար մենք հավաքվեցինք եւ նաեւ շատ արժանի այլ տեսաբան ճարտարապետներ, ասենք տարբեր սրտացավ մարդիկ, եւ ես շատ կուզեի, որ դուք նաեւ հնարավորության դեպքում եթեր տրամադրեք իրենց կարծիքներն, լսեք, որ ես չեմ կարա ճարտարապետական կամ շատ ես կարամ ասեմ որպես, ասենք, երևանցի կամ սրտացավ երևանցի կամ պահպանում է երևանցի, ինչ որ հասարակական շարժման կամ որպես քաղաքային պլանավորող, բայց այդտեղ շատ նուրբ տարբեր երանգներ կար, նաև պետք է լսել ժառանգներին, այսինքն պետք է լսել իրավահաջորդներին եւ ամենակարևորը պարոն Մխիթարյանի կարծիքը, բայց պարոն Մխիթարյանը ի տարբերություն մնացած չի ասում, որ սա պետք է լի անպայման իմը, որտեվ իրականում այնտեղ վերջին տարբերակը մենք անցած օրը մեր երիտասարդ աղանդավոր շատ սրտացավ նաև Ջիմ Պետրովիչի կարելի ասել սաներից, յա դիպլոմնիկն ա եղել Դավիթ Ստեփանյան, շատ հետաքրքիր նաև պատմում ենք, քննարկում էինք, որ նաև Կարեն Վլադլենովիչ Բալյանի հետ, որ այստեղ տարբերակները երեքն են եղել։ Իրականում վերջի հատվածը եւ Սարգիս Գուրզադյանն ա ունեցել, եւ Ջիմ Թորոսյանն ա ունեցել, եւ Ասլան Մխիթարյանն ա ունեցել։ Բայց Ասլան Մխիթարյանը ի պատիվ իրեն, ասում է, ես չեմ ուզում իմը լինի հիմա, որտեվ ես կենդանի եմ, ասենք իմ ավագ գործընկեր, ինքը ասում է, եկեք թող մրցույթ անենք, մենք ուզում ենք հայտարարություն անենք բոլորով, հիմա դա ենք քննարկում, որ եկեք չեղարկեք այս որոշումը, գնանք մի հատ նոր մրցույթի, անպայման անկախ հանձնաժողով լինի, որը բաղկացած լինի հիմնականում մասնագետներից, ճարտարապետներից եւ այլն, նաեւ Երևանի խիղճ հանդիսացող, մենք անգամ ասենք տարբեր ազգանուններ ենք քննարկում, ասենք Լարիսա, կներեք, Սվետլանա Օգանեզովնա Նավասարդյանի միջև, ասենք Վահան Արծունու կամ տարբեր մարդիկ, որոնք Երևանի խիղճն են, քաղաքի որևէ մեկը հասկանում չի կասկածի իրենց շատ օբյեկտիվ եւ նաեւ գեղագիտական ճաշակ ունեն։ Այդ մի հատ հանձնաժողով լինի նաև մասնագիտական, որ լեգիտիմ լինի, նոր հանձնաժողովը քննարկեն նոր նախագիծ, բայց բնականաբար հաշվի առնելով եւ հաշվի նստելով եւ էլ եմ ասում իրավահաջորդների, համահեղինակների կարծիքին եւ մաքսիմալ քիչ ազդեցություն ունենա կասկադի վրա, այսինքն որտեվ նոր ծրագրով հասկանում ենք, մենք ունենք կասկադ, որ sense բարձրանում, հա, հետո մի հատ չգիտեմ ինչի sense լայն տարբերակ անհասկանալի, կարող է սիրուն բանա, տարեք դա մեկ կողմերը դրեք, մենք դեմ չենք, որ հետո տեղից մենք ունենք արդեն 50-ամյակի հետ կապված, որը մի քիչ համետոքսից եւ այլն բարդ կառույց, որտեվ այստեղ շատ կարեւոր է ներդաշնակ իրան կապվեն իրար հետ։ Սա իրոք շատ կապված է Երևանի հետ, բայց ինքը արդեն դարձել է, այլ չեմ ասում, որ նաև իսրայելյան Ռաֆոն տարբերակներ ա ունեցել, Գուրզադյան օրինակ ես տեսել եմ, շատ ինձ շատ դուր ա եկել անձամբ ինձ, օրինակ Սարգիս Գուրզադյանի այդ հետաքրքիր ջրային ավազաններով տարբերակը, որը նաև նույնը առաջարկում էր Ռաֆայել Իսրայելյան, իսկ Երևանում մենք կորցրել ենք մոտավորապես 15 հատ լիճ, 12 հատից 15 հատ մեծ փոքր ջրային ավազաններ, ասենք Ուպրավների լիճն էլ է դրա մեջ մտնում, Ռայկոմին էլ է մտնում, չգիտեմ, Տաշիր, բանը գումի դիմացի այդ բասեյնները, էլ չեմ ասում Սայաթնովայի վրա, բանի Աբովյան փողոցի։ Ուզում եմ ձեզ ընդհատեմ, ռադիո լսողներին թվում է, որ այդ լճերը զուտ էսթետիկ բան ունեն, բայց կուզեմ երկու բառով ասեք, որ դա շատ կարևոր բան է քաղաքի համար, երբ դու ավազաններ ես ունենում։ Այսինքն 15 լիճ փակվել է, դա չի նշանակում, որ մենք ուղղակի տենց վիզուալ կորցրեցինք, դա նաև ֆունկցիաներ ունի։ Կորցրեցինք չկան, այսինքն լճերը չկա, մեկը մոլ է հիմա, մեկը էս է, մեկը պարկինգ է դառ, հասկանում եք, որ օրինակ գումը, գումի դիմացի այդ հետաքրքիր բան կար, այդ ես որ փոքր էի, մեծացել եմ այդտեղ Սառաջով, Սիլաչի, եւ այդ գումի դիմացը մենք գնում ենք այդ ֆանտա ամառները հովանում ենք, այդ բոլոր այդ ասենք Կրիվոյից էին գալիս, հա, ասենք Սառաջովից, Սիլաչի, Սարի շրջակա բակերից, բոլորից գալիս էին, հովանում են այդ, դա միակ մեր, էլ չեմ ասում, դե ուպրավլենի կայարանի մնացած ժողովուրդը մետաքսի գնում էր այդ կողմ։ Հիմա ոչ այն լիճը կա, ոչ այն լիճը կա, բայց այն դեպքում կա Տաշիր, որ ասենք մեծ ֆինանսական հնարավորություններ ունի, այնտեղ կա այդ դիմացի այդ Միկայի բանը, հյուրանոցները, բոլորը, էլ չեմ ասում քաղաքը, նաև շատ կարևոր ճանապարհային հանգույց է, չէ՞, այդ հրապարակը, բայց ինքը որպես հրապարակի տեսք չունի։ Մեր գործընկերներից Մարիամը Խաչատրյանը հետաքրքիր շատ լավ նախագիծ էր արել, որտեղ ես աշխատում էի կենտրոնում, նաև մենք հանդիպեցինք, զրուցեցինք, տեղում էլ մենք տարբեր մեր թիմով նայել ենք։ Օրինակ դուք պատկերացրեք Տաշիրի դիմացի ինչ հետաքրքիր սիրուն հրապարակ կա։ Ամբողջ այդ կանգառները, մեքենաները արգել ես, բոլոր իջնի գետնի տակ։ Տիգրան մեծ որպես պողոտա նախապատվությունը տաս, բայց ոչ թե Խորենացից գաս, ասենք Սիլաչի մետաքսի կողմից գաս, գնաս դեպ միայն աջ թեքվես, այլ մտնես օրինակ գետնի տակով, որտեվ ապագան գաս կպնես նաև եւ արդեն ուղիղ շարունակես Տիգրան մեծ եւ գնաս, ասենք դեպի Երվանդ Քոչար եւ այլն, բայց եւ վերականգնես այդ մեծ սիրուն ջրային ավազան ավելի սիրուն, դիմացը այդ առաջա չինար խանութը, որ հիմա բան HSBC տեղը, Տաշիր պիցը, հա, դրա դիմաց ամբողջ մեքենաները հանես, կապես իրար եւ այդտեղ լինի ծառեր, հետաքրքիր հասարակական տարածքներ։ Իհարկե, Երևանը դրա կարիքն ունի։ Այսինքն դու քաղաքը, որը նման որևէ բան այս 6 տարվա մեջ չի արել, իրավունք չունի մտնի տենց կասկածելի գործարքների մեջ։ Վիկտոր, 24 րոպե է խոսում ենք, ես կուզեմ ամփոփենք, փորձենք կրճատ հասկանալ դուք եւ գործընկերները ումից եւ ինչ են ուզում, հա, որպես ամփոփում ավելի հստակ հասկանանք պահանջները, ցանկությունները։ Դե նախ ես ուզում եմ, որ երևանցին լինի ավելի ակտիվ։ Գիտեք, ստեղ կա իրականում հիշողությունների կոնֆլիկտ, որովհետև ես կրկնում եմ, մեր օրինակ 70-ական թվականների ծնվածների համար Երևան ուրիշ այլ սիմվոլներ ունի, 60-ականների համար այլ սիմվոլ ունի, հասկանում եք, ես նոր հատկապես անկախության ծնված երիտասարդների համար Կասկադն համարում միանշանակ սիմվոլ, իրանք ասում են, հա, օպերան մենք հասկանում ենք եւ այլն, բայց այդ մարդիկ անգամ չեն գնում, բայց Կասկադը ինքը շատ հետաքրքիր է եւ նաեւ ասում որպես քաղաքային պլանավորող, ինչի Կասկադը դառավ Կասկադ, որտեվ նույն Ազատության հրապարակը, Թատերական հրապարակը, այսինքն օպերայի դիմացի շատ քննարկումներ ա եղել։ Գիտեք, օրինակ շատերը քննարկել են ժամանակին, օրինակ ասում են ինչի Հովհաննես Թումանյանի, որ ամենագլխավոր մեր, ասենք, ոնց ասեմ, քերթողահայրի արձանը լինի փակ տեղ, այլ ոչ թե բաց։ Հետո նույն քննարկում եղել են, չեն օպերայի այդ կողքի այդ ճաղավանդակները դերը ավելի Թումանյանին Հա, դրել են եւ այլն։ Այն դեպքում, երբ որ Թումանյան փողոցը ինքը շատ ակտիվ չի, բայց զարմանալի է, դուք պատկերացնում եք, որ Սայաթ-Նովա փողոցը Թումանյանն է Սայաթ-Նովային հայրին համար գտել, այսինքն գիտեք այդ պատմությունը Թիֆլիզում եւ այլն, բայց Սայաթ-Նովայինը պողոտա է, ինքը աշուղ է, ամենայն հարգանքով, ամենայն, բայց բայց ամենայն հայոց բանաստեղծը չի, հասկանում ենք, չէ՞։ Բայց նայեք Թումանյանի փողոցը, նայեք Սայաթ-Նովայի պողոտան, էլ չեմ ասում Թումանյանի արձանը, որտեղ այնտեղ կարել ժամանակին, եւ այս նման քաղաքաշինական խնդիրների պատճառով շատ մեծ խնդիրներ է գալիս հետագայում մեր թողում ենք մենք մեր քաղաքին եւ մեր նաեւ սերունդներին։ Հիմա Կասկադը ինչի դեպ չդառավ, օրինակ եմ բերում, այդ արձանը երբ որ դրեցին, բայց ինքը բացի այդ հիմա որ սկեյթ հեծանիվ մեքենա ենք շում, ինքը իրականում եւ նաեւ մեր 88-ի այդ միտինգները, այդ շարժումները հանեց, ինքը սիմվոլիկ չդառավ այդ կարևոր կենտրոնը։ Երբ որ դու Հանրապետության հրապարակը համարում ես դոմինանտ քաղաքաշինական եւ քաղաքական առումով մշակութային, բայց իրականում փաստացի որպես հասարակական տարածք, որտեղ ամեն հրապարակ չի որ չակերտավոր դառնում է, հասկանում եք, որտեղ շատերիս համար ավելի հարմար է գտնվել օրինակ բանում Կասկադի տարածքում, որտեղ Կասկադը եզակի հասարակական տարածքն էր, որտեղ մի քանի բան միացան։ Առաջի հերթին շատ կարևոր բաներ՝ կաֆեները։ Շնորհակալություն կարանք հայտնենք նաև Եթերո ստուդիո կաֆեին, Գոհարին մեր Սարգսյան, որ առաջինը ռիսկ արեց, հա, ոնց որ ամենակարևոր ոնց որ Ինվինոն արեց Սարյան փողոցում շատ բան փոխեց, միշտ ինչ որ մեկը ոնց որ ասենք Ժիրիկը հազար օր մի արեց ռեստորաններ եւ Պուշկին փողոցը կարողացավ ասենք մեզ համար նորովի ներկայացնել։ Երևանը պետք է այս բոլորին, այս մարդկանց պետք է տալ պատվավոր քաղաքացի։ Այս մարդկանց, հասկանում եք, այս մարդկանց պետք է վաղը չի օրինակ ազատես գույք հարկի ձև որոնք իրոք նշանակալի բաներ են արել Երևանի համար, բայց կաֆեից հետո բացվեցին ասենք մոտավորապես 30-40 հատ կաֆե։ Բայց մյուս ամենակարևոր բանը վերջապես այդտեղ կար այդ հասարակական տարածքում եղավ մշակույթ եւ ժամանակակից արվեստ, որը Երևանը ժամանակակ մենք տեսել ենք արձան, շատ նես մոնումենտալ, այդպես ինչ որ այո, ավանդական։ Սա առաջինն էր, որ մենք ինչ որ անհասկանալի էր, ինչ որ, չգիտեմ, Chadwick, Flanagan, Պենզա իր կատներով, բաներով, պակրիշկաներով արած, հասկանում եք, եւ այլն, տարբեր նորովի այդ, ասենք, Կիվի արձանը, Բոտերոն եւ այլն։ Մենք սաղը ասենք զարմացանք, իրականում երբ որ մենք հետ գնանք, հասկանանք աշխարհում հավատացեք, երևի ես չեմ հանդիպել երկրորդ տեղը, որ այդքան կա այդ ամբողջից կա, ասենք Նյու Յորքում մի հատ շատ միլիարդանոց կամպանիա դիմացը գրած է լովը, չգիտեմ, բայց ուրիշ տեղ դրած է այս մեկը, ու Դուբայում այս մեկը, կա Դոհա, բայց որ իրար հետ, հավատացեք, Կասկադը շատ մեծ։ Հիմա մենք արդեն ինքը ստացել ենք Կասկադը։ Ես զարմանում եմ, Կասկադը բռնեցին սիրուն 2 տարի առաջ այդ բուլիժնիկները վերականգնեցին, բայց էլի մեքենաները թողեցին։ Այսինքն Կասկադում ընդհանրապես մեքենա չպետք է մտնի եւ Կասկադում չպետք է ընդհանրապես մեքենա հատկապես կանգնի, որովհետեւ ծնողները դիմացի կաֆեում նստած են, երեխան վազում է որ գնա, ինքը չգիտի, որովհետեւ երեխան ենթադրում է, որ սա հանգստյան գոտի է, այստեղ կոնֆլիկտ կա։ Մեկ են դե մեքենայով մեկը արագ անցնում է։ Այս սա է խնդիրները։ Մենք պետք է այդ մի հատ Կասկադը վերաիմաստավորենք, ես դրանում եմ գալիս։ Կասկադի վերջնական հարցը լուծենք, հասկանանք, Կասկադի շենքերը խայտառակ մութ են։ Ամբողջ շենքերը առաջի հերթին Կասկադից պետք է սկսես լուսավորությունը։ Հասկանում եք, հետո այդ շենքերը այդ նույնը մաքրես եւ այլն։ Հետո նոր անցնենք հետագայում առաջինը կանաչապատենք Կասկադի կողքը, հետո նոր քննարկենք համընդհանուր որպես մասնակցային կառավարում շատ լեգիտիմ ձևով մրցույթ անենք, հաշվի առնելով հեղինակների կարծիքը եւ իրավահաջորդների, դա շատ կարեւոր է, որովհետեւ սա շատ վտանգավոր նախադեպ է ստեղծում, որովհետեւ մենք արդեն մի քանի անգամ եղել է նման իրավիճակ, երբ որ չեն հաշվի առնում, որովհետեւ օրինակները չեմ ուզում բերեմ, տարբեր մարդկանց չնեղացնեմ, բայց սա իրականում Երևանի համար եւ Երևանի ինքնության, հատկապես նաեւ կենտրոնի համար շատ բեկումնային կարա լինի, որովհետեւ ինչ որ քաղաքաշինական պրոյեկտի պատճառով չի կարա վտանգենք, ասենք, այստեղ գիտեք շատ ավելի հարցեր կան, մի բան ասեմ եւ ավարտենք, ես հասկանում եմ ժամանակը սպառված է, բայց 50,000 քառակուսին, Դավիթ ջան, դա խայտառակ շատ է, այս պահին։ Այո։ Որովհետեւ Գաֆեջյանը պետքա բերեր, եթե չեմ սխալվում, այն ժամանակ մոտավորապես մինչև 30,000 էր, որովհետեւ բայց ինքը Գաֆեջյան ուներ իր կոլեկցիան, պետքա բերեր նվիրեր Երևանին։ Խնդրում եմ մի հատ գնացեք Երևանի այսօրվա ժամանակակից արվեստի թանգարանի վիճակը նայեք։ Մի հատ խնդրում եմ գնացեք նայեք։ Այդ ամբողջը կարող մի 1000 քառակուսին աղջկել, վիճակը չեմ ասում, էլ չեմ ասում Հայարտը, որ քաղաքապետանին է, Մարինեն մեր լավագույն կուրատորն ես, թողես դուրս եկավ, ավելի լավ է, հիմա էլի կա նոր տնօրինություն փորձում են, բայց Հայարտում սկիղ չեն կարող խելքը գլուխը բերեն, ասեն քաղաքապետական այդ բոչկաները հայտնել ֆանտաստիկ ճարտարապետական ձևը, մեր ժամանակ դա խալադոկ չեմ ասում որ հիմա կարծեմ չեն նորմալ տաքացնում, չգիտեմ, ասենք ջուրա թափում, ոչ Հայարտը, էլ չեմ ասում նփակը ոչ պետք այնպես պետք է աշխատի, չի կարող աշխատի, ու մեկ էլ հանկարծակի 50,000, այն դեպքում երբ որ 50,000 քառակուսին սարսափելի շատ է, եթե չեմ սխալվում, Ազգային պատկերասրահը եւ պատմության թանգարանը ամբողջությամբ 15,000 քառակուսի են։ 50,000-ը դա ինձ անկեղծ դա կարող վախացնում է, հասկանում ես, ուրեմն կարող է այստեղ արդեն, որտեվ գիտեմ, մենք չունենք ցուցադրելու բան, մենք այդ Հայաստանը այդ չունենք այդքան ռեսուրսներ, որ գնան Տողատակերը եւ մտահոգությունները պարզ են, մոլ լինի, կազինո լինի եւ այլն, դժվար է վստահել այս մարդկանց, անկեղծ եմ ասում, ամենայն հարգանքով չեմ ուզում որևէ վիրավորել, որտեվ ես խոսք եմ տվել իմ գործընկերներին, որ չենք ենք վիրավորելու, որ շատ տենց ինտելիգենտ մթնոլորտում այս հարցը փորձենք լուծել, բայց եթե այս հարցը չլուծվեց, չի կարա Կասկադի այդ 50,000-ի տակ, հիմա ասել են կառուցում ենք երկու շենք, այսինքն մանոմենտով իջնում եք սաղ, փաստորեն դրա համար էս քանի տարի է ոչ մեկ այդ Սարալանջը նորմալ չի կարում կանաչապատի, որ աչքը Սարալանջի վրա, որտեղ միակն է որ լավ տեսարանն է, Նորքի անտառները վաճառվեցին, մեծ մասը շինարարություն է, Կասկադի այս մասը Էտեմին, անտառային, հա, այդ սաղ փողոցները եւ այլն կառուցապատեցին, հիմա մնացել էր այս մի տեղը, ախպեր չենք ուզում, հիմա Երևանը այդ կարգի ժամանակակից արվեստի թանգարանի կարիք չունի, Դավիթ ջան։ Հարգելի պարոն Խումարյան, խնդրում եմ ես որ ձեր բոլոր եւ մեր երևանցիները, մեր ռադիոլսողները եւ հետագա նայողները թող իմանան։ Այս պահին Երևան ամենայն պատասխանատվությամբ հայտնում 50,000 քառակուսի մետր ցուցադրելու որևէ բան չունի։ Ցավոք, մենք հիմա այդ երկիրն ենք։ Իսկ դա ինձ բերում արդեն շատ կասկածելի բանի։ Ուրեմն այդ ինչ կասկածելի գործարք է, 50,000 լինելու է տեղ, հələ պատկերացնեք, ուրեմն այդ ինչքան պետք է, դա անում է 20 միլիարդ։ 20 միլիարդ դուք հասկանում եք, դա 50 միլիոն դոլարներ անում, չէ՞։ Ուրեմն դու ինչքան պետք է դիմացը կառուցապատում անես, որ այդ փողը աշխատես, որ գաս դնես այդ մոլա, կազինոյա, թանգարանա, համերգասրահը վրա։ Մենք, որտեվ մենք շատ ենք եղել, մի բան ստորագրել են, ուրիշ բան ստացվել է, քաղաքապետա փոխվել, չգիտեմ, կառավարությունա փոխվել, ասում կներեք, ես որպես երևանցի, սրտացավ եւ դուք եւ մնացածը չենք ուզում դրա տակ ստորագրենք, ախպեր, չենք ուզում գնանք Լոնդոնի արբիտրաժի, ձեռը կրակը վաղը չի միս օրը։ Էլի դատվենք։ Սա է ասենց։ Սիրելի ռադիո լսողներ, հուսանք, որ այս նախագիծը պլանավորողները, ծրագրավորողները ականջալուր կլինեն ոչ թե մեզ, ոչ թե ինձ, Վիկտորին, այլ նախ եւ առաջ այն մարդկանց եւ այն մարդկանց հետնորդներին, ովքեր որ նվիրել են մեր քաղաքին այս հրաշք շինությունը եւ Կասկադը կշարունակի մնալ մեր բոլորիս երևանցիների եւ մայրաքաղաքի հյուրերի սիրելի լոկացիաներից մեկը, առանց ավելնորդ կազինոների կամ ինչ-որ ուրիշ տարածքների, ինքը էսպես էլ շատ լավն է, գոնե փորձեն կնենց անել, որ ինքը ավելի վատը չդառնա։ Դուք թարմ ուղեղովն էիք լսում, երկրորդ խոսափողի մոտ Դավիթ Խումարյանն էր, առաջի խոսափողի մոտ քաղաքային պլանավորող Վիկտոր Մնացականյանը։ Կհանդիպենք, շարունակեք լսել Գործարար ալիքը։